Շանթ հեռուստաընկերությունը և Վիտամին Production-ը ներկայացնում են Բարի երեկո բոլորին Կան մարդիկ, ովքեր հենց հիմա գտնվում են Դուբայում, են որ շատ հով, պալմայի տակ միտեղ նստած, սենց կոկոսը ձեռքին սենց խմում են, վայելում են թույն եղանակը ու հանգստանում են։ Ու կան մարդիկ, ովքեր երազում են տենց հանգստի մասին, բայց չեն կարա, որովհետև ամեն կիրակի երեկոյան ժամը 9-ի Շանթի եթերում ասում են բարի երեկո, բարի գալու Sport Club։ Ողջույն Հայաստան, ողջույն Սփյուռք, ողջույն Արցախ, ողջույն մենք բոլորին Հայաստանի ամենամասշտաբային սպորտային նախագծում, սպորտային նախագծերի մեջ ամենահումորային նախագծում ու հումորային նախագծերի մեջ ամենասպորտայինում։ Բացի ինձանից էլի կան մարդիկ, ովքեր երազում են իհարկե Իսպանիա լինեն Դուբայում, բայց ոչ թե հանգստանալու համար, այլ նրա համար, որ գնան Դուբայ, Դուբայում իրար միս ուտեն։ Դրա համար եկեք շատ բարձր ծափարություններով այստեղ հրավիրենք հավերթ թշնամիների Գորին ու Պոնչին։ Ջան, բարև։ Բարև, լավ պաշտան։ Գորջան, դու ոնց ես, ցավդ տանը, մերեմ ջանիդ, շիգարով ախպեր, ուտեմ են մրուտդ, Գորջան, հապեր։ Բոնժան, էլի պարտքով փողա պետք, հա։ Չէ, Գորջան, ինչի սա պետք է 10,000 դրամը մինչև ամսի 20-ը 7-ից կես աղբորպես։ Իե։ Ոնչ։ Հա։ Հավասար աշխատավարձ եք իրար հետ ստանում, խի ես փող ուզում։ Դե մի քիչ փողի հարց կա, էլի, գրիչ։ Ինչ փողի։ Դե փողի հարց կա։ Ոնչ ինչ փողի։ Դե Գրիգ դե չես հասկանում, մարդը կերակրա փողի հարց ունի։ Вообще խնդալու չէր, Գոր։ Вообще ապերից ինչ, որ ինչ խոսյաց ունես, դու մի հատ $1000 եմ էլի վեկալը հետ չեմ տվել, էդ ինչ ա։ Մատի փաթաթան ես սարքե։ Չափերը անցնում ես։ Չափերը դու ես անցնում, Գոր։ Չափերը դու ես անցնում։ Չափերը տանցնում ես, Գոր։ Ու էդի ասում եմ մարդ, ով որ իր չափերը 4 տարեկանում է անցել։ Ուժեղեր։ Ասում եմ մարդ, ով որ մնացել է 4 տարեկանի չափերի։ Թեթև պորտը, բայց ես առաջարկում եմ իրար բեմում չուտեք, այսքանով սահմանափակվենք, ես առաջարկում եմ ձեր ֆինանսական հարցերը լուծեք նենց, ոնց որ լուծվում է Հայաստանում ֆինանսական հարցերի մեծամասնությունը։ Այսինքն Ոնց։ Կռաս։ Կռաս։ Ինչի վրա։ Եթե հաղթում է այսօր Պոնչի թիմը, այդ $1000 դու ջրում ես ու տալիս ես Պոնչին 10,000 դրամ։ Եթե իմ թիմն է հաղթում, Եթե քո թիմն է հաղթում, ես առաջարկում եմ շատ արդար մրցանակ նաև քեզ, մենք սաղս ծափ ենք տալի քո թիմին։ հա, շատ արդար է։ Արդարա, չէ, արդարա, չէ, շատ լավ։ Շատ լավ, ես առաջարկում եմ ընտրեք տրիբունաները։ Ոնց ընտրենք։ ոնց ընտրենք։ Ընտրեք։ Ես ընտրում եմ ժամացույցդ։ Ես ընտրում եմ աջ թևդ։ Ապա դու գնա կարմիր, դու գնա կապույտ։ Ձեր բոլորի բարձր ծափարությունների ներքո ամենայն թարախ պայքարը սկսում է հենց հիմա Պոնչն ու Գորը գնում են դեպի տրիբունաներ 1, 2, 3 Կապույտը ոնց է։ Պոնչն և Գորն արդեն զբաղեցեցին այստեղերը և ես ուզում եմ հարցնեմ, ինչ ես կարծում Պոնչ, այսօր ինչ սպորտը ձևա լինելու այստեղ։ Ինձ թվում է էսի որ ցանց հա։ Ահա։ Ինքը մի քիչ նման է Գորլինգի։ Ցանցար։ Դու Գոր Չէ, ջան։ չաղդեմ։ Ես ավելի հիմար տարբերակ չեմ կարող մտածեմ Գրիգ ջան, նենց որ կասեմ թենիս։ Տեսնում ենք որ թենիսը։ Ես ավելի պրիմիտիվ չէի ելնի Գոր։ Այս շիթը չգիտեմ ինչի համար է, բայց կապ ունի։ Իսկ բասկետբոլի համար է Գոր։ Թենիսը այդ ձև է։
Շատ լավ։ Ուրեմն փաստորեն լոգիկայի փոքր բաթլում հաղթեց գորը ու ճիշտ գուշակեց։ Այսօրվա մեր թեման թենիսն է, եւ ես այստեղ ուզում եմ մեծ սիրով հրավիրել Հայաստանի թենիսի հավաքականի թենիսիստներ եւ թենիսիստուհիներ, ծափահարությունների ներկայացած Գաբրիելա Հակոբյան, Իրենա Մուրադյան, Սեթրակ Քաչատրյան, Արթուր Սողոյան եւ Դանիել Կարապետյան ձեր բարձր ծափահարությունների ներկայացած Միանգամից ուզում եմ հարց տամ, Հայաստանում էլի թենիսիստ մնացել է, թե բոլորը ստեղ Իսկանը սահմանը փակվեցինք։ Ոնց եք, բարի երեկո եւս մեկ անգամ, բարի գալու սպորտ կլաբ։ Լավ ենք։ Շատ ուրախ ենք, որ այսօր անդրադառնում ենք թենիսի ու առաջին հարցը մեզ հետաքրքիր է կա ռակետ ասված, չէ, աշխարհում առաջին ռակետ, երկրորդ ռակետ, հետաքրքիր է Հայաստանում արդյոք առաջին ռակետը այստեղ է հիմա նստած, թե ով է։ Բանակում է։ Առաջին ռակետը բանակում է։ Դե ռակետը պետք է բանակում լինի, է։ Որտեղ է ծառայում։ Հոկտեմբերյան։ Ռակետը էսա չկրակի։ Իսկ ինչ է լինում, երբ որ առաջին ռակետը գնում է ծառայության։ Երկրորդ ռակետը 2 տարի ես եմ առաջին ռակետ։ Հա, կա երկրորդ ռակետը ստեղ է։ Այո, երկրորդ ռակետը նստած է իմ կողքը։ Սեթրակը։ Ծառայել ես դու։ Հա, ծառայել։ Շատ լավ, այսինքն երկրորդ ռակետին չեն կորցնի, շատ լավ։ Այ հենց առաջի ռակետից խոսք գնաց, այդ արտահայտությունը, որ ասում են առաջի ռակետ, ինչի ես երևի թե աղջիկներին փորձեմ հարցնեմ, ինչի են թենիսում ասում առաջին ռակետ, լավագույն թենիսիստին, ասենք օրինակ Դժվար հարց եք տալի, բայց օրինակ ֆուտբոլում չեն ասում, չէ, առաջին բուծի։ իրականում թենիսում ռակետ չի, վարկանիշ է համարվում։ Հա, բայց ասում են առաջի ռակետ։ Կամ օրինակ լողորդին առաջին տրուսիկ։ Շատ լավ։ Իսկ սերը ընդհանուր թենիսի նկատմամբ որտեղից է եկել իրանց մոտ։ Ցերեկը փոքր ժամանակ ասենք Վալանով եք խաղացել, ո՞նց է եղել սերը դեպի։ Ոնց է եղել որ թենիսը։ Հեռուստացույցով Մարիա Շարապովայի խաղն ենք տեսել, այդ Շատ հետաքրքիր թեմա է, ասեմ։ ընդհանրել ենք։ Լավա որ Շարապովայի խաղն եք տեսել, որտեվ կարայք օրինակ ասենք ըմշամարտ տեսնեիք ու գնայիք այդ գծով։ Լավա որ թենիս գոնե։ Թենիսիստները ընդհանուր հավանում են ըմբիշամարտը, ճիշտն ասած։ Այդ անձնական գաղտնիքներ եք դուք արդեն բաց։ Երկուսով Skype-ով խոսանի է։ Դա ինչ է Չեն կանգարում ձեզ ապեր։ Լավ, շատ իմիջիալես պոնչացած շատ լավ թեմա բացվեց ու շատ հետաքրքիր է հենց էդի։ Եկեք խոսանք այդ կանանց թենիսի ժամանակ, չէ՞, հիմնականում ձայներ են, չէ՞, լսվում։ Հետաքրքիր Շարապովային որ այո, ասեցիք, հետաքրքիր ձայներ են լսում, այդ հետաքրքիր օգնում է արդյոք այդ ամեն ինչը կանանց թենիսի։ Որ Այնա տղամարդ։ Այդ օգնում է։ Ինչով է օգնում։ Դիմացինից վախացնում է։ Դիմացինի վախացնում է, իսկ որ դիմացինն էլ է տենց անում։ Ով ավելի բարձր է, գոռում ինքն է հաղթում է։ Այդ վաղ արդեն ու մոտ ավելի բարձր է, դել կրում է։ Առաջի բարձր է։ Իսկ կան թենիսիստուհիներ, ովքեր ունեն քյարտ ընկերներ ու չեն թողնում ձեն անեն։ Իսկ մակարդինգ ունեցողները չեն խաղա։ Այսինքն ձենով ուղանակ խզար էր, է։ Չէ, բայց կա որ առանձին պարապմունքի եք գնում, ասենք կոնսերվատորիայի ձայնի վրա։ Հիմա աղջիկ ջան բանա դոյա խփում։ Game set match։ Տղեկինը։ Տղեկինը։ Այ օրինակ ես մի հատ բան հիմա հիշեցի, որ թենիսում ոնց է ընդհանրապես աշխարհում թենիսը շատ տարածում ունի հարուստների մոտ, չէ՞, հարուստները սիրում են խաղալ, չէ՞։ Բայց ինչի է թենիսը համարվում թանկ սպորտ։ Էժան բան է, սետկայա, գնդակա, ռակետ։ Ինչ է ինքը համարվում տենց թանկ։ Ռակետկայի գինը տեսել եք։ Ասում եմ ռակետկայի գինը տեսել եք դուք։ Ինչ է։ Ռակետկայի գինը տեսել եք ասում։ Թանկ է։ Առաջ մի նայեք այդ գները։ Շատ լավ, եւ սպորտային ամենակարևոր հարցը որտեղ եք եղել մրցույթներում դուք եւ ինչ ապագա պլաններ ունեք։ Ապագայում գնում ենք Դեվիսի գավաթի առաջնությանը, Սան Մարինոյում է տեղի ունենալու հավաքականով։ Ապագայի մրցումը դա է, շատ բոլոր հիմնականում լինում է տարբեր երկրներում, գնում ենք շատ երկրներ ենք եղել։ Շատ լավ։ Ովքեր են լինելու ձեր մրցակիցները եւ ինչ ակնկալ ենք մեր հավաքականից։ Լինելու են 9 տարբեր երկրներից եւ մրցակցելու ենք նրանցից 4-ի հետ։ Իսկ ովքեր են այդ երկրները։
Մոնտենեգրո, Կիպրոս, Սան Մարինո, Մալտա։ Շատ լավ, եկեք ծափանենք, մաղթենք հաջողություններ հավաքականին։ Ամենահաճելին մեկ այս պատմության մեջ, որ գնում եք Սան Մարինո, չէ՞, թենիսը, Սան Մարինո։ Իսկ որտեղ եք եղել մինչ այս մրցումներով։ Որտեղ ասեք։ Վրաստան եղել եք։ Չենք եղել։ Վրաստան։ Ես ասեմ որտեղ չեք եղել։ Ֆրանսիա։ Եղել եմ։ Առանձին ինքն է գնացել։ Դուք ասեք որտեղ չեմ եղել։ Վրաստան եղել եք, Գադայում եղել եք։ Վրաստանում եղել եք։ Բնականաբար։ Օպել բերել եք։ Փողը չհերիքեց։ Փողը չերիկեց ռակետ կա առան։ Լավ, իսկ ամենամեծ հաջողությունը որը եղել է մեր թենիսում։ Բացի նրանից, որ ասում ենք Անդրե Աղասին հայ է։ Մենք էլ ենք հայ։ Հա, գիտեմ։ Դա էլ է հաջողությունը։ Գիտեմ։ Այո։ Իմ արև գիտեմ։ Միջազգային մեծերի մրցաշարերում, որ որոշակի պոինտեր ենք հավաքել, եւ դա բավականին մեծ հաջողություն է, համարելով, որ մենք դեռ փոքր ենք տարիքով։ Հենց հիմա դուք ունեք էքսկլյուզիվ հնարավորություն բոլոր այն մարդկանց այն տեսախցիկին, բոլոր այն ծնողներ, ովքեր ասում են հիմա տանեմ երախուն թենիսի թե չէ, այնտեղ ասեք, տանեն թե չէ։ Չէ։ Կիբայ, որտեղ այս 5 հոգու գործին Փրկեք մեզ։ Բայց ինչ ուզում տենիս։ Շոկը։ Բայց նայեք, սենց է, ամառվանից հետո գալիս է հով, հետո աշունացում է։ Ամառը շոկա, ձմեռը ցուրտ։ Դուք տղերք ինչ կասեք։ Ասեք լավ։ Օգան, լավ է։ Եկեք թենիս խաղացեք, լավ է։ Այդ ենք, այդ ծափարը։ Չէ։ Շատ լավ։ Ծափարություններով մեր սպորտմեններին ուղեկցենք դեպի մարզադաշտ։ Կապույտները ոնց են։ Կարմիրները ոնց են։ Հիմա մինչև Դատից մի լարվի։ Ոչինչ, դե հիմա առաջի անգամ է ռակետը։ Պարապել ես թենիս։ Գլխից չտաս մնացած։ Ոչ, այս ռակետա, այս գնդակ։ Այս գնդակը, այս ռակետ։ Սովորացրեք մի հատ ոնց են այս բանը։ Էսի touch ID է, ինչ է։ Սկզբում առանց գնդակ պարապի, մինչև գնդակներով սովորես։ Okay։ Այդ ենց, լավ է։ Վատ չի։ Կարևորը ձենն է։ Գնացին, գլեկեք փորձը։ Այս է պետք։ Հələ։ Այս է։ Որո։ Գնաց։ Վայ։ Այս։ Լավն ես։ Վրցրել եմ։ Օպա։ Ես։ Լավն ես։ Ահա։ Ես եմ, դու ես։ Դու ես։ Որյա։ Լավն ես։ Այս է պետք։ Ոխ, ինչ լավը կլներ։ Ոնց որ սկսես չստացվել, հա։ Էսա նայեք ինչ պրոֆեսիոնալիզմ եմ ցուցաբերում։ Արի։ Նայեցա ֆռստում եմ, նայ։ Այո։ Շատ լավն է։ Ծափարենք պոնչին վստահության համար։ Լավն է։ Ինչ ներքևից ներագ։ Ձենն է սա, սա ձենն է։ Ձենը։ Հələ ձենով արա։ Էդի ձեն է բերում։ Նայ։ Այո։ Դոմը։ Այո։ Սիրտս ես ոնց է խաղում։ Դրա համար է օրը երկու Ոնց։ բանան եմ ուտում։ Այո։ Որո։ Շատ լավ։ Ես հիմա ուզում եմ առաջարկեմ մի քիչ հետաքրքիր բան, փորձեք տեսնեք ով կարա թենիսի ռակետայով եւ թենիսի գնդակով շիտ գցի։ Քեզա գցեմ։ Չէ, ռակետան չէ, գնդակը։ Ափսոսա թանկը։ Ու գցեք մի անգամ։ Ցեք։ Հա։ Դե երկրորդ ռակետը ամեն դեպքում իրան ասում է։ Մի հատ իբել կտակ, իրենց երեխան։
Այո, այս է, հոպ, գրգի։ Վարպետ պոնչ, փորձի միակ։ Ես ատա իր ուզում գցեի։ Բրավո։ Մեկ։ Բայց շատ սիրում գտես։ Հիմա նայեք։ Լեբրոն Ջեյմս արեց։ Հիշում եմ դիրքը որն էր, դիրքը էս էր, չէ։ Հա։ Ճիշտ դիրքը էս էր, չէ։ Մեկին մեկ է դեր։ Հոպ։ Լավը կրներ։ Ծրում եմ ընկներ։ Հələ։ Չէ։ Կարայելներ, բայց չէ, ասենք։ Վոու։ Զես։ Աղջիկները հայերեն ասած խզարում են։ Հա, շատ լավ, խամս։ Համարյա ինպես խաղում են։ Էս ինչ էր։ Չէ, պոնջ, ես հասկացա, որ դու թեթև կաղում ես։ Ես կաղում եմ ստեղ, բայց ես առաջարկում եմ մի հատ ուրիշ բան։ Ինչ։ Սեղանի թենիս։ Քո ամեն ինչը սեղանի հետ է կապված։ Դες համեսով նստեք Տենիս, բայց ինչով կանաչիով, պամիդորով, բարում։ Կամ արդյոք լավ է խամ ձեզանից։ Տենիսիստերին ես հարցնում, պոնջ։ Տենիս խաղա սեղանի։ Հա, քեզնից երեմ որ խաղաս։ Հա, բայց ոչ մեկ չգիտի մենք ինչ ձևի կախարդական տաղավար ունենք։ Այն որ պոնչը ես ճտտնում եմ, եկե հոп հայտնում այն։ Նայեք, ճտտնում եմ, սեղանի թենիս է գալի։ Հələ դա ճտտցա։ Առհա։ Հիմա կգա։ Ծափարություններով հիմա դիմավորենք։ Նապադաչ։ Պոնչը հետո գորը, տեսնենք։ Հիշացնենք, բայց որ պոնչը միայն խալմաղումարով։ Մեկ, գրվակ։ Գարի գլուխը արդեն գրված։ Այս է։ Նայեք, հələ վարպետ նայեցեք։ Այս է պետք։ Այս է։ Լոպաս բայրը։ Բայց ես կարգի, բա։ Հոգեբանական է ճնշում, իր բանը տենց է։ Մի անգամ տենց խափեց Հայաստանի հավաքականին կրեց ֆուտբոլը։ Ոնց չէ ժողում ուղակից։ Ես բայց գորին կծխեմ սենց։ Չլում է քեզ։ Այս է։ Այս է պետք։ Այս է։ Վայ։ Դու գիտեիք պոնչին սենց, կարմիրներ։ Ինչ ես խոսում, տղա ջան։ Ոյ, ես կբերեմ, օրեն գնաց։ Չնայած որ շատ չտանջվեմ, ես կբերեմ։ Ես կբերեմ, լավ պոնչ, ես կբերեմ։ Ես գիտեի պոնչի մոտ սեղանի հետ կապված։ Հա, պոնչ ջան։ Խաղա, ես կտամ քեզ շարիկ։ Դու համկեր համտոր։ Հələ։ Խաղալ չգիտես։ Չէ, վсё-таки հաց ուտելը սեղանի վրա ավելի լավ է ստացվում։ Բայց որ երիկուն ինչ ես անում։ Ես կբե։ Մի րոպե ես մի հատ գնդակ բերեմ, որ չտանջվենք, էլի, մի վայր։ Ինչ անում։ Զգում եք, չէ՞ որ այս հաղորդումը հատուկ ստեղծված է նրա համար որ պոնչը նիարի։ Նենց գնդակ որ չգնա բերենք։ Դες ինչ էր մտածել։ Մի րոպե ապեր։ Նայեք։ Չի ընկնում։ Всё։ Դնամ սարի կարած։ Այս ինչ է պոնչ։ Ապեր որ գնդակը չընկնի, այդքան այդքան բերեմ ու ես լակոտ չեմ արա։ Հայաստանի հավաքական։ Բիթիության հավաքականի ավակ։ Այո։ Միակ եւ անգրկնելի պոնչ։ Արապելա։ Ճիշտ ասած, այս մեկը մի քիչ ես լոխացա, ասում եմ։ Դե այդ էս խաղա է, պոնչ։ Օրը, ես լավ չեղամ, թելից դետամ գնդակ բերեմ։ Հələ։ Հələ։ Ծափերը ուր են։ Օրը։ Հենց ծափեր տալիս չես կարող։ Ծափահար են, հաղթեք։ Չէ, բրավո։ Բրավո, եկեք ծափարենք մեր բոլոր սպորտսմեններին։ Ծափահարենք։ Ասեք, որ սկիզբը շատ կոստումնալից է, թե պոնչը, թե գորը ունեն բավականին, երկրորդ ռակետ չէ, բայց մի 5-6 երևի կարող։ Շատ լավ, եկեք ծափարությունները ուղեկցենք բոլորին դեպի մարզարանը։
Դե ինչ հերթը ասավ, որ ներկայացնենք մեր այսօրվա արդեն երկրորդ հյուրին, երկրորդ հյուրը մեզ մոտ վստահ եմ բոլորդ սիրում եք, նա եկել է բավականին հեռվից, բայց ուսանք ոտքով չեկե, հիմա կճշտենք եւ այսպես բարձր ծափարություններով եկեք դիմավորենք սիրված երգչուհի Էմմի։ Բարձր, շատ բարձր, շատ։ Բարի եկո Էմմի ջան, բարի գալուստ Հայաստան, բարի գալուստ Sport Club ու միանգամից առաջին հարցը վստահ եմ, որ բոլորը տալիս են քեզ, ամենաշատը ինչն ես կարոտում Հայաստանից։ Ես Հայաստանից եւ հոգով եւ մտքերով երբեք չեմ հեռանում, այդ իսկ պատճառով կարելի ասել, որ ամեն վարքյան կարոտում եմ, բայց ամենաշատը Այն ամենայնիվ, երևի ընկերներիս ամենաշատը։ Ընկերներին, իսկ ուրիշ ոչ, եթե չխոսենք մարդկանցից։ Մեր տունը։ Սիրած վայր միգուցե Երևանում։ Այո, մեր տունը։ Դու այնտեղ այրանց տունը։ Իսկ որտեղ ես սիրում հանգստանալ, մեր տանը։ Որտեղ ես մեծացել եմ եթե։ Մեր բալկոնում։ Որտեղ ես մեծացել։ Մեր բալկոնում։ Որը գտնա մեր տանը։ Շատ լավ։ Էմմի ջան, մի հատ հարց, որ բոլորին տալիս ենք մեր հյուրերին, ինչ սպորտով ես զբաղվել փոքր ժամանակ, եթե զբաղվել ես, ասա այո, մենք գուշակենք։ Զբաղվել ես սպորտաձևով։ Եթե դա կարելի է ասել սպորտ։ Ձեռի ուժ։ Չէ։ Շախմատ։ Կարդիո չի։ Դաշնամուր։ Դա բնականաբար կարդիո չի, ակտիվ սպորտ չի։ Յոգա։ Բան, սուսերամար։ Դա երգել եմ։ Ֆուտբոլ նայել։ Դա երգել եք։ Չէ։ Իհարկե, սուսերամարտը երգել ես։ Կյորլինգ։ Ոչ ակտիվ սպորտ։ Հայկական ֆուտբոլ։ Ավելի stretching-ի հետ կապ ունի։ Նարդի։ Դա իրականում պիլատեսով եմ զբաղվել ավելի շատ, լողի եմ հաճախել, բայց ակտիվ սպորտով որպես այդպիսին երբևիցե չեմ զբաղվել։ Պիլատեսը եմ, որ գնդակով։ Պիլատեսը հին հունական աստված չի։ Ես տենց գիտեմ։ Լող եւ պիլատես, ոչ մեկը ակտիվ սպորտ չէ, չնայած լողը կարելի է համարել, որ ամեն կերպ շատ ավելի շատ օգուտ է տալիս մարմնին, օրգանիզմին, բայց այնուամենայնիվ վազք չէ եւ Kickboxing չի, չգիտեմ։ Այսինքն այդ բառերը միշտ նման է, պիլատես, եվրատեսիլ։ Չէ, նման չի, պիլատեսում ավելի շատ եմ անցնում։ Ծափարենք Էմմին։ Բրավո։ Այ իմիջայլոց մի քիչ առաջ մեր թենիսիստներից եւ թենիսիստուիներից պարզեցինք, որ թենիսում կան ձայներ, որ հանում են, չէ՞, աղջիկները եւ տղաները։ Հայրեն եկեք, իրերը կոչենք, այո, այո, այդ տնկալը հետաքրքիր է, որ թենիսում ասին, որ մեծ թենիսում ագին օգնում է, հետաքրքիր է շոու բիզնեսում էլ է տենց։ Չգիտեմ, չեմ կարող ասել, ես իրանց տանը չեմ լինում։ Չեմ կարող ասել։ Ամեն դեպքում, եթե փորձենք նմանացնել սպորտը ու շոու բիզնեսը, ինչ նմանություններ կգտնես։ Երևի թե եթե լուրջ պետք է պատասխանեմ, դա ամենակարևորը, որպեսզի լինես պարտաճանաչ, ինչը շատ դժվար է շոու բիզնեսում։ Այնուամենայնիվ պարտաճանաչ մարդկանց հետ ավելի հեշտ է աշխատել։ Պատկերացրու, եթե ես գալիս եմ նկարահանման, դուք 2 ժամ ուշանում եք։ Այդ նամյոկ էր, ինչ-որ կրեսական պայր։ Չէ, շատ լավ։ Չէ, ես սկզբից հարցրեցի, կենթանիներ լինելու են թե չէ, դուք ասեցիք չէ, միայն մարդկանց հետ ենք շփվել։ Վախիա պոնչ է եկել։ Այո։ Ծափարենք կենթանի լեգենդ գորին։ Լավն էր։ Չէ, լավն էր, կռիսա էլի։ Բայց մասկան։ Բայց կռիսպել է կենթանի։ Դու էլ ես պոնչի հետ։ Չէ, ես մեծ կենթանիներից չեմ վախենում։ Իսկ փոքր ավելի միջատներից։ Բայց կարող ես մեծ տարական եմ։ Է որ լումա է, ես բեզամն։ Է որ մեջքի վրա։ Է որ ես նայմա դեմքիդ։ Շատ լավ։ Էմմի ջան, մինչև անցնելը այն մեծ սպորտին, որը որ մենք այսօր հորինել ենք ու միշտ լինում է ամեն անգամ տարբեր, մենք պատրաստել ենք քո համար մի փոքրիկ, այսպես ասած, ռազմինկա, որը որ Ռասպևկա։ Այո, ռասպևկա, եկեք այդպես կոչենք, որը որ լինում է մեր բոլոր հաղորդումներում, բայց ամեն անգամ տարբեր կերպ։ Հիմա ինչա տեղի ունենալու։ Մենք զանգում ենք պատական համարի, զանգարենք պատական համարի։ Այո։
Չգիտի ինչա լինելու, չգիտի։ Ուրեմն, զանգում ենք պատական համարի, դու ներկայանում ես որպես Ամերիկայից եկած մի աղջիկ, ում տվել են իր, չէ՞։ Պասիլկա, հայրեն ասած։ Ծանրոց։ Յաշիկ հայրեն ասած։ Range Rover։ Տվել են ծանրոց, դու պետքա պատմես, որ այդ մարդու ծանրոցը քո մոտ է, բայց այդ ամեն ինչը պետքա անես օգտագործելով էկրանին հայտնվող բառերը անպայման ու ինչ անելով, թենիս խաղալով։ Անենք։ Շատ լավ։ Եվ այսպես զանգարում ենք։ Բառերը հայտնում են այս էկրանը։ Բառերը հայտնվելու են այստեղ։ Թենիսից ոնց է։ Վատ։ Ես էլ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Անունս Աննա է, Լոս Անջելեսից եմ եկել, ձեզ պասիլկա են ուղարկել, ավելի կոնկրետ iPhone և նոթբուք։ iPhone։ Բայց ես բարեկամ չունեմ Ամերիկա։ Ինչ են ուղարկել, ասեցիք։ Կարողա ծամոններն ա ձերը։ Ինչ էին ուղարկել, ասեցիք։ Մի քանյա ծանրոց եմ բերել, լապթապ ա մեջը, iPhone-ա և մի հատ էլ առանձին պասիլկա, որտեղ ծամած ծամոններ ա։ Չգիտեմ հիմա ճիշտ եմ զանգել, թե չէ։ Կարող է iPhone-ը ինձ ուղարկել։ Ուղղակի ես տամոժնյայում եմ, հիմա պետք է գաք ստեղից վերցնեք երևի։ Չհասկացա։ Կներեք, էլեմենտս նստեց։ Ալո։ Կներեք, էլեմենտս նստեց։ Ինչ էլեմենտ։ Իմ։ Կարող ծանոթենք։ Չեմ կարող։ Ով է։ Աննա է անունս։ Ձեր անունը ինչ է։ Իմ անունը Գեղամ է։ Գեղամ ջան, Աննա է անունս։ Հիմա կգաք տամոժնյայից վերցրեք ձեր iPhone-ը, հա։ Ո՞ր տամոժնյայի, հա։ Չգիտեմ, միտեղ եկեք։ Ասա մի հատ անասուն կա դրա։ Անասուն։ Անջատեց։ Չէ, բարերը պետք է մինչև վերջ լինի, մի վարկյան, չէ։ Նայի, վերջում միշտ, զանգում ենք, ասում ենք ավետ սեղան, էտի միշտ կա։ Դե հիմա զանգի, ասա, որ դա ավետն է։ Ես է սաղ վերջացնում ասում ենք, դետի միշտ կա։ Ես սա չեմ ասի, ասա հարևանը եկավ հիմարի մեկն։ Էսի ասել է, ասա անգերս են, ասա էշինգերս։ Ասա անգերս է գիժա։ Ասա անգերս է գիժա։ Ըստ տամոժնյայի աշխատողներ։ Մեզ լավ ես խաղում են։ Ալո։ Կներեք էլի, ես տամոժնյայի աշխատողներ։ Ինչն է տամոժնյայի աշխատողը։ Վիրավորեց, որ ձեզ։ Ուղղակի ստեղ լիքը բաստուրմա, ուղավորմա, կա տենց ուտում խմում են ու իրանց կորցնում են։ Չէ, ուղղակի ուզում եմ հասկանամ, այս կատակա, ոնց հասկանում եմ, ինչ-որ տարօրինակ բան է կատակը։ Ազգուշտու ես։ Չէ, ինքը չի։ Եղվարդի Բոթասնա։ Լավ ուր գամ այդ iPhone-ը, որ գամ վերցնեմ։ Պետք է green card շահեք, գաք ստանա։ Հա, դուք դեռ Ամերիկայում եք։ Հա, նոր պիտի գամ։ Բայց գողացած ազգուշ կգալ։ Հասկացամ։ Դուք երբ կհասնեք իսկ Հայաստան։ Երբ որ Բոստոնի անառատ մեղերը բերեն։ Վայ, րոպե չունեմ, անջատվում ա։ Ապեր էլ չզանգես ընգերուս։ Ավետնա բարսեղան, էլ չզանգես ընգերուս։ Всё։ Բարձր տապան ենք էմի։ Շատ լավն է։ Ինձ կներեք։ Դա ես չեմ, իրանք են։ Սի ավիա ռեժիմ է ռախոսը, լուրջը։ Ջարդեցի արդեն։ Բայց ամենաուժեղենը, որ լինում է սես դեպքեր, որ զանգում ենք անուններ են տալիս, ասենք Ալվինա դու ես, այս Բայց ասեցի, ամեն մեկի կյանքում կա մեկը, որ զանգում է հիմար բաներ։ Ուրախացավ Գեղամը։ Էմի ջան դու ես, նայում եք այդ սպորտը։ Գեղամ ջան կներեք։ Կամո ջան դու ես, Սերանյան։ Մեղավոր Գեղամ ջան ավճիշտ գրիգն է, մեղավոր սաղ իր հետ։ Այո, Գեղամ ջան, սաղ Սաղ իմ գլխին գիջան։ Ուրիշ մի հատ գրիգ կա իր հետ։ Ծափարենք էմին, շատ բարձր համարձակության համար։ Ուղեկցենք կուլիսներ, որպեսզի վերադառնա մեծ աննորմալ ու շատ դաժան խաղի։ Մերսի շատ։
Հերթ հասա, որպեսզի ներկայացնեմ մեր այսօրվա վերջին հյուրին, հաջորդ մեր հյուրը բոլորի կողմից կրկին շատ սիրված է, շատ ճանաչված եւ ամենակարևորը մի այլ տիպի ահավոր ձևի այլանդակ սպորտային մարդ։ Եկեք բարձր ծափարություններով այստեղ կանչենք ռադիոհաղորդավարուհի դերասանուհի Մաշա Մատվեևա։ Հոյակապ, մուտք ծափարենք Մաշային, բարի երեկո Մաշա։ Մաշա, պրիվետ։ Մենք երկար ենք սպասել Մաշային սպորտային նախագծում, որովհետև Ինչ որտև։ Ինչ արա։ Ոնց հասկացար, որ քո հետ էր կապ ունենալու մյուս օրը։ Ինձ թվում է սպորտն էր ինձ շատ երկար սպասում։ Ավելի երկար։ Ահագին երկար ծերացած սպասում էր սպորտը։ Սպորտը ծերացել ես ես ոչ։ Այո, 100%։ Այո, Մաշա ջան, միանգամից առաջին հարցը վստահ եմ բոլորին հետաքրքրում է։ Ամուսնացած չեմ։ Ես էլ հարցեր։ Մեր հյուրն էր Մաշան։ Մաշա, շնորհակալություն Մաշային։ Մաշա, ինչ սպորտով ես պարապել դու փոքր ժամանակ, նու տարիքով փոքր։ Ուտելու սպորտ կա։ Չգիտեմ, եթե կա։ Դու պոնչա, իսկ եթե մի պահ մոռանանք հանակ մասխաները եւ շուլուխները եւ պատասխանենք ավելի ռեալ որ սպորտ։ Թարգմանեք։ Ասպա կատակ մի արա։ Ես պարապել եմ մեծ տենիս։ Իրոք։ Լուրջ ես ասել։ Պետք է ծափարենք Մաշային։ Զգացիք, պարապել եմ մեծ տենիս, դու չէիր կարա փոքր բան պարապեիր։ Չէ, փոքր տենիս կարող եմ խաղալ, բայց պարապել եմ մեծ տենիս, հետո ռակետկա ջարդվեց։ Տենց էլ ասած։ Իսկ Մաշան լողել պարապեր, մեծ լող էր լինելու, մեծ ֆուտբոլ, մեծ շախմատ։ Եվ ինչ հաջողություններ ունեցար թենիսի ասպարեզում։ Փակվեց ակումբը։ Ճիշտ եմ ասում։ Փակվեց թե փակեցիր, Մաշա։ Իսկ ոնց փակվեց, դու կանգնեցիր մուտքի դիմաց փակվեց, ոնց տեղա։ Պատմիր մեզ մանրամասները, Մաշա։ Փակելա մնացել են այդտեղ։ Տրեյներ уволился։ Մենք անգլերեն չենք հասկանում։ Уволился։ Ինքնասպան եղավ։ Համարյա։ Բայց ինչի համար։ Չէ, դե սովետը փլուզվեց եւ ամեն ինչ Փլուզվեց այդ ակումբի վրա։ Մեծ մարդ եմ էլ։ Մաշա ջան, քիչ առաջ մենք խոսում էինք մի թեմայից, անընդհատ կա այդ թեմա։ Այդ ձայները, այդ ձայները եւ աղաղակները, որ լսում են թենիսում, կար առաջ, չգիտեմ, հիմա թե չէ, կար որ ֆուտբոլը ռադիոյով մեկնաբանում էին, հիշում ես շատ վաղուց են որ ուղղակի sense մարդը տունը նստած sense լսում էր, փոխանցում են գնդակը, պրոստը լսում էր։ Հետաքրքիր է ռադիոյում հնարավոր կլիներ թենիս մեկնաբանել։ Որտեվ շատ արագ է։ Չէ, չգիտեմ։ Բայց ասենք Շարապովան ու Սերենա Ուիլյամսը տենց անել էլի։ Հա։ Ու տեն հասկանում որ վերջը։ Կրեն։ Ախտեց, մի հատ պրծնում է երկրորդ գեյմը։ Առաջի գեյմը պրծում են, երկրորդը ավելի երկար է խաղում։ Ավեց միջանոց Ужас, ужас։ Կոմա տենցա։ Խմացալնում вообще եկա։ Շատ լավ։ Շատ լավ։ Շատ։ Անտիջ։ Իմիջիալոց արաբական երկրներում ես գիտեմ, որ արգելված են, չէ՞, 18+ ֆիլմերի վաճառքը։ Ալդար։ Ես մտածում եմ Շարապովայի խաղերը շատ թույն կանան ծախեն դիսկերով։ Դու ունես տենիս տեն, սս պուլտով։
Մեկը գա, արագ ալիքը փոխի, շատ լավ։ Մաշա, մենք ուզում ենք քո հետ անցկացնել սպորտային փոքրիկ էքսպերիմենտ։ Դու պետք է գուշակես էկրանին հայտնված սպորտսմենների, բայց այդ սպորտսմենները ամենևին էլ այն տեսքով չեն, ինչպես լինում են մարզադաշտում, խաղադաշտում եւ այն սպորտաձևում, որտեղ որ լինում են ընդհանրապես իրենք այս երկար իմ ճառից հետո դու հասկացար ինչ եմ ես ասում։ Երևի թե այո, իսկ եթե ես չգուշակեմ, կարող եմ անկապ ինչ-որ մեկի անունը տամ։ Չէ, եթե չես գուշակում, ինքնասպան ես լինում։ Եվ այսպես առաջին նկարը։ Էլի որ սենց եմ նստում։ Այո, ոչինչ։ Մաշ քեզ է, տեսը ուրախացել է։ Այս դեղին ժամացույցով բերանված տղեն ով է։ Ինչ սպորտսմեն կարա լինի։ Անունը չեմ ասում։ Անունը Ջանդամ։ Խոկիստ։ Դե явный խոկիստ է, այնա ձուն է սա։ Ադեն հա, շատ նման է, չէ։ Դեղին ժամացույց խոկիստներն են կապում։ Միշտ խոկիստներն են սենց խնդու որ թե շլեմով են միշտ են։ Վերջնական, Մաշա։ Դա վոլեյբոլիստ։ Եկեք անուն ազգանունը ասենք, կարող է տենց։ Ես ասում անուն ազգանունն է։ Ռաֆայել Նադալ։ Ոչ մի բան չփոխեց իմ կյանքում։ Ժեկի պետ է։ Շատ լավ, վերջնական, ինչ սպորտաձևից է։ Չեն հուշում։ Տենիս, հա, տենիս։ Տենիս։ Հուշեց է օպերատորը։ Ով հուշեց, օպերատորը հուշեց։ Լավ, առաջինը ընդունում ենք, Մաշային ճիշտ է պատասխանը։ Առաջին ռակետը։ Միավորը գնում է Մաշային 1-0 եւ այսպես երկրորդ սպորտսմենի նկարը տեսնենք։ Տաքսի շոֆերը։ Ծխումա։ Ծխումա, սև գլխարկ ունի, հետևը կապույտ է, բայց ով է։ Շատ արագ։ Ինձ թվում է ինքը տրեյներ է вообще-то։ Չէ, չի կարա լինի։ Մյուս չեմ տեսես այս տրեյներների գլխարկով սիգարետով։ Господи, Խաղսեր ձողի կա ծխումը։ Չգիտեմ ինչ։ Մաշա գլխարկից կարած գուշակես։ Գլխարկից։ Հա։ Գլխարկներից ոչ մի բան չի ասում։ Ես չգիտեմ ճիշտ պատասխանը, ես ուղղակի հուշում եմ։ Լուրջ չգիտես։ Հա, մոտ գրած է երևի։ Իմ մոտ գրած չի, իմ մոտ գրածա բարև Մաշա, ինչպես ես էտա գրած։ Անունը ասեք։ Մաշ բոթասներս իր հետ կապ ունի։ Անունը։ Էլի Ռաֆայել Նադալ։ Անունը ասեք։ Ջորդան, Մայքլ Ջորդան։ Բասկետբոլիստ։ Բասկետբոլիստ։ Կարակ Մաշային։ 2-0 գուտ Մաշային։ Երորդը ոնց որ մի հատ էլ դժվարներից է։ Это самое. Да. Украина, господи, как его зовут? Да, это Украина. Это Кличко. Ինչ? Кличко. Ճիշտ է, Կլիչկոն է։ Տո Կլիչկո։ Բայց որ Կլիչկոն է։ Որ Կլիչկոն է։ Եղբայրներից մեկը։ Չէ, ճիշտ է։ Շատ լավ, 3-0։ Շատ լավ։ Ինքը թող չնայի։ Մյուս նկարը դժվարներից են, կռիսական։ Արա, հələ նայ է։ Չհուշեք։ Որ սպորտաձևում է փայլում այս սպորտային տղան։ Ուխտա գնացությունը։ Գորը ճիշտ է։ Իսկ ճիշտ է արդյոք ուխտա գնացությունը որպես սպորտ համարել է այս նեղ պայն։ Երեխեկանուն ասեք։ Չէ, չկա տենց բան։ Էսի դա առաջի 3-ն էր մենակ։ Չգիտեմ։ Չէ, բայց ֆակտ երևում է։ Էդ էլ պետք էր։ Չգիտեմ։ Դե ասա, մի բան պետք է ասես, մի հատ սպորտաձև։ Եթե սենց հարուստ կայֆերի մեջ ով է։ Իհարկե։ Ծիա սպորտ։ Կոննե սպորտ։ Այո։ Այո, միավորը գալիս է ինձ։ Չավինա։ Ոչ մի բան չի ասում այդ անունը։ Ոչ մի, բոլորը։ Իսկ քեզ որ անունա բան ասում, Զիրոյան օրինակ ասում ես։ Այների չկա։ Ափսոս Զիրոյանը չկա այս նկարներում։ 3-1 Չավի լեգենդար ֆուտբոլիստ։ Ալ-Հափար Ալ-Դարար Չավի։ Այո։ Դա, Մաշա։ Էն ուրա ձախվոտ այդ տղում։ Ես անունը պետք է ասեի, թե չէ, որ սպորտաձևից։ Ֆուտբոլ։ Нет, դու դրել ես մեզ պրիմիտիվ երեխաների տեղ, Մաշա։ Էլիթը։ Այդտեղ չես մտածում, որ արդյոք մի քիչ թարախ բան կա այս նկարում։ Հա, դե իհարկե մտածում եմ։ Բայց չգիտեմ ով է։ Դալիճը մեզ թվում է չգիտեն ով է։ Չէ, գիտեն։ Դա լավ։
Երեխեքովա։ Չէ, երեխեքովա։ Ասեմ, հուշեմ անունը։ Անունը մենք։ Բանի հետ կապ ունի, Ացվյորքի հետ։ Չանուն ազգանունը ասա։ Ացվյորքի հետ կապ։ Հուսեին Բոլտ։ Ոչ մի բան չի ասում ես մարդուն, մենակ Զիրանին գիտի։ Հուսեին Բոլտ, էլի, ասում։ Չէ, սխալ ես հուշում, Գրիգ, Հուսեին Բոլտ չէ, Խուսեին Բոլտ։ Says me. I don't know. Who is it? Ասա սպորտաձևը։ Չմուշկներ։ Շատ པարզ էր, որ իհարկե չմուշկներ։ Բանանի գործը։ Թեթև ատլետիկա։ Ես մարդը համարյա 9 վայրկյանում վազել է 100 մետր, որ դու այսօր ասես չեմ։ Բայց դա Կենիայից է, թե ոչ։ Էդի իր հետ կճշտես։ Բայց գիտես խիա վազը, որտեղ հետևից երկու պիտբուլ անգած։ Շատ լավ, 3-2, երկրորդ Ես Մաշայի կողմից եմ Գրիգ ջան։ Մինսկինայի նկարը չկա։ Մինսկինը Շարապովը իրանց գուշակի։ Հա, դրա համար չկա ոնց։ Հա, դե տենց էլ հասկացա։ Վրացի է երեխեք։ Վրացի է։ Ինքը Թբիլիսի մերը չի էս տղան։ Բայց Թբիլիսի մերն է, չգիտեմ։ Լավես մի վարքան է, ինչի՞ց հասկացա որ վրացի է։ Պրոստը գալստուկովա դրամ։ Չէ, կարծեմ ինքը Թբիլիսի մերն է։ Էդի հələ ոչ մի բան չի տալիս քեզ։ Բայց ով է ինչ սպորտսմեն է։ Так, թող լինի ֆուտբոլ։ Հա։ Բայց ինչի։ Չգիտեմ։ Հակապետերը հիմնականում հումորիստ չեն լինում։ Այդ մեր մոտ իրանք հələ չեն սովորել։ Բայց վրացական ֆուտբոլ ավելի խնդալու է, քան մեր։ Ես չեմ նայ ոչ վրացական ֆուտբol, ոչ, չէ, հայկական նայել եմ։ Որն է, վերջնական ասա։ Ֆուտբոլիստ, բայց կարծեմ ինքը մերն է, всё-таки Թիֆլիսի մերն է։ Ճիշտ է թե սխալ դալիճ։ Մերը չգիտեմ, բայց ֆուտբոլիստ է։ Կախա Քալաձե։ Կախա Քալաձե, ոտդ կախա գցա Քալաձե։ Մյուսը Ես լավ դեմ գնիերը։ Հələ նայ։ Յա մտածում եմ անունը գրած, դա այմա դե անունը գրած։ Դե գրած է։ Նայ։ Մաշա ջան, ես ու գրել է ինչա։ Ինչ սպորտաձևից է այս։ Мне кажется, он полицейский. Кто он, Маша? Անունը ասեք։ Շակիլ Օնիլ։ Հա, բասկետբոլիստ։ Օ, բասկետբոլիստ է Մաշա։ Բրավո։ Բրավո։ 5-3 հատ առնում աշիվ է ու ես մի հատ իմիջիալից ինֆորմացիա ասեմ, որ Շակիլ Օնիլը հիմա ոստիկան է իրականում։ Լուրջ։ Իրականում։ Որտե՞ղ է նստում։ Բանում են օպերայից որ գնում ես ինքն է կանգնած միշտ։ Մյուսը դրա համար ասեն ծեված է։ Տենիս։ Թարց։ Այս նկարը մի քիչ երկար թողեք, էլի։ Շարապովանը։ Տեսար որ կամար ենք 6-3 օգուտ Մաշայի։ Գոր քեզ է, թե որ քեզ է նայում, թե քեզ թողեք։ Ծափարեք Մաշային 6-3 կա։ Այ մարդ։ Եվ ով է նա արդյոք։ Հովիվա։ Ասма նայ ամ։ Չոբան է ինձ թվում է։ Ասма լնայ այնտե անունս գրած է, այնտե լնայ այնտե։ Չէ, այնտե։ ասма там Ատարավец։ Հիշում ես, չէ լավ հետ։ Անունը ասեք լավ։ Անունը Հաբիբի Անունը ընդեղ գրած է, ինչ։ Խաբիբ, դա Նուրմուգամետով։ Ну, Մաշա, молодец։ Կռիվները նայում է։ Ուժեղ բաները նայում է։ Որ բումսի բացում է լավ խփի, էլի։ Ծեծել ես, հա, որ գիտես։ Չէ, ինքը ինձ զանգել էր, ասել ինչ անի, դե հիմա բանա, չէ, там проблема у него есть законом։ Հա, պատմի մեզ մի քիչ իրապրոն։ Պապան զանգեց իրան, հարցրեց ինչու կարող է ստեղ գա ապրի, ասեցի հա իհարկե։ Լավ, իսկ չես կարծում, որ ոչ մեկ չհավատաց այս պատմությանը։ Ես էլ չեմ հավատացել։ Հավատում եմ ապա։ Շատ լավ։ Վերջին նկարը, էսի ձև չի։ Էսի անհնար է, ոչ մեկ չուշի։ Չէ, լավ հուշեք, չգիտեմ։ Դարդ։ Դարդ։ Էդի բանն է, որ հարսը գնում է հորս։ Հարս, չէ, հարսի խորոված կա, էդը դարդ։ Հարս չէ, դարց, որ գնում է հարսը իր հորտուն, ասում են գնաց դարցի։ Չեն ընդունել։ Որ սպորտաձևից է երիտասարդը։ Իրանը Լեմպարդ, Ֆրենկ Լեմպարդ։ Ստրիլբա։ Нет. Ֆուտբոլ։ Չէ, դիլենք էլ լսեցին։ Սուտ են ասում։ Դու սարի դասան։ Չէ, ես ասում եմ ֆուտբոլ։ Դու ասում ես ֆուտբոլ, ես ընդունում եմ դարցը։ Շատ լավ, ֆուտբոլ։ Հաղթեց Մաշան քեզ գրի։ Ֆրենկ Լեմպարդ։ Զափարենք Մաշային։ Բարձր զափարենք Մաշային շատ։ Համարենք, որ սպորտային նախավարժանքը Մաշայի մոտ ստացվեց, եկեք Մաշային ուղեկցենք կուլիսներ և սպասենք արդեն բոլորին մեր մարզահրապարակում, ձեր բարձր ծափարություններն են։
նորույթ շուկայում։ Ջինջ մրգօղիներ արտադրված միայն մրգերից։ Ուրեմն, հիմա ինչա տեղի ունենալու։ Արդեն բոլոր այստեղ են, այս անգամ մենք մի քիչ ուրիշ ձև ենք մրցելու, ոչ թե 2 թիմ են մրցելու, այլ 4 թիմ, իսկ այդ թիմերը ձևավորելու են մեր սպորտսմենները։ Նախ եւ առաջ ամենասկզբում ես խնդրում եմ, որ տղաներից մեկը ինքնակամ գա ինձ մոտ եւ օգնի ինձ ամբողջ խաղի ընթացքում եւ լինի այն մարդը, եթե ինչ-որ մեկը այն որ ընթացքում ասի վատեմ, ինքը ներավ։ Ով է այդ հերոսը։ Ծափարենք։ Շատ լավ։ Տնես լավ է, ոչ։ Կանգնում ես։ Սաֆինն է, չէ՞ ջղայնում ջարդում բաները։ Հա, շատ լավ։ Ես առաջարկում եմ ամենասկզբում տղաները, թենիսիստ տղաները, պետք է ընտրեն իրենց զուգընկերուհուն, որը պարզը պետք է լինի ոչ թենիսիստու, այսինքն կամ Մաշան կամ Էմին։ Իսկ նրանք առաջին ընտրելու իրավունքը ես առաջարկում եմ, որպեսզի ձեռք բերեն կախարդական չինգաչունգի օգնությամբ, մեկից ընդամենը այն շիքի գիտեք։ Մի անգամից 3-4 ահա դու ընտրում ես, ում ես ընտրում Էմին, ծափարենք կարող եք, եթե թիմը ձևավորվել է կարա կանգնի այնտեղ և իհարկե նաև Մաշային ծափարենք երկրորդ ռակետը և մեր առաջին ռակետը շատ լավ հիմա նույն ձևի աղջիկները խնդրում եմ այդ նույն ձևի գորի և պոնչի համար շիկի Չինգաչունգ ընտրի Ձզեց ապրես Շատ լավ Ծափարենք զույգերին Եկեք որոշեք դուք և գորը առաջինը որ քառյակն է մրցում իրար դեմ Ես իմ կյանքում զիջող մարդ եմ, դրա համար մենք խանք Շատ լավ Չէ, լավ, չէ դուր Խաղանք Խաղակ? Իսկ ուրեմն գորնս թիմը պետք է կապույտները պետք է սպասեն հիմա Հա, մենք բալեց կանենք Շատ լավ Մեր թիմը Մի վարկյան, չէ, մի վարկյան, եկեք հիմա ամենակարևոր պահն է Դուք որոշում եք ձեր մրցակցի անունը, մրցակիցը որոշում է ձեր անունը Իրանք էլ մեր մրցակիցն Այո Ինչ մտածենք Էմի դու էլ ես զախլիկ Չէ Չէ, լավ, ինքը զախլիկ է ասենք Լավ, Դամբուլ թիմ Դամբուլ? Շատ օրիգինալ, դուք? Red Topic Red Topic? Այո, թաքնված հումորը հրաշալի Հիմա կարմիրները մրցում են իրար դեմ կիսաեզրափակչում արդյունքում ձեր հաղթածը դուրս է գալու եզրափակիչ ու եզրափակչում կարմիրները երկրպագել են հենց իրանց նույնն էլ կապույտները բայց ինչ սահմանափակում կա այսօրվա մեր խաղում այսօրվա մեր թենիսը մենք կոչել ենք ինչ ենք կոչել կարաս ասես ասա դե Քձիբի թենիս Այո, քձիբի թենիս Իսկ որն է դա, կասես Էդ էլ դու ասա Ես կասեմ Դուք կխաղաք թենիս, բայց ընդամենը մեկ ռակետայով Հիմա ոնց է լինելու, խաղում եք 10-ից Երբ որ գնդակը գալիս է ձեր մոտ, մի անգամ դու ես խփում, հաջորդին պոնչը ու նույնն էլ ձեր մոտ, մի անգամ Էմին Այսինքն իրար զիջելով Խփեց Էմին, տվեց ռակետան քեզ, մյուսը դու պետք է խփեց ու այդ նույն ձևի պատկերացնում եք ինչ է հիմա կատարվելու Եվ այսպես բարձր ծափարությունների ներքո մենք սկսում ենք քձիբի թենիսի առաջին կիսաեզրափակիչը խաղը 10-ից է գնաց Make zero Mishta Gnaц Bravo Մեկ զարմացած Էմին և գնդակին չասած պոնչը Գնաց Մեկ Երկու մեկ Ես որ մերնեմ ասեք որ Երեք մեկ է դառնում, այո Վերջում կարամ 10 ռակետան Չէ, ափսոսը Այո
3-2, բրավո։ 3-2 օգուտ։ Նած։ 3-3, բրավո։ Շատ հավասար և համար պայքար։ Էմի։ Բայց առանց ձեն ես խաղում։ 4-3 օգուտ Պոնչենս թիմին։ Եկեք էսի հաշվենք, 4-4։ Էյս թենիսի լեզվով կասեին։ Հինգ 4 Լաննա Բարձր տավարեք էմի Կապույտներ էմի վանեց են կանում Էմի 6-4 Մի ռոպե 6-4 Ոնց որ ես անգամ ասում է ես անգամ ոնց որ Waiting Nuts Yachting Yotoving Yotovets Կրիսական պահեր եսի Յոտ Այո, 7 Շատ հավասար պայքար է գնում Օրո Ուй 8 Կարմիրներ Ես ինչ պայքար է գնում եզրափակիչի համար 8-7 Ինչ հա 8-8 Էյքո գնդակ Առաջ մի գինա հետ 8-8 Շատ վատ նշան Արի 9-8 Օգուտ ձեզ Կարմիր տոպիկը և տենիսիստուհին Վեր տոպիկ Վախացա Այսպես կեզ երբեք ոչ ոք չեր վիրավորել տենիսում 9-9 խաղը 11-ից Ինչի 11 Տենց է կանոնները Մի անգամից ոնց որ դառնում է 2 հատ Չէ, գիտենք էլի ձևերը Հելը Կներեք Մեջ էր բայց գրիկ Հա, մեջ է Դահլիճի մեջ 10-9 վերջի միավորը կարա լինի ուշադիր 10 խաղը 12-ից Տենց է ձևը Շատ անում է տենց է 11-10 խաղը 5000-ից 11-10 Վայ Իշտ ես դու 11-11 խաղը 13-ից Իրականում մենք անում ենք ամեն ինչ, որ նիարի տոն չէ Մի անգամից է Առաջ են ասում եմ ենք 12-11
Դե Markete, կոկի Ոչ 12 խաղա 14-ից գնաց Ոյ 13-12 վերջին միավորը կարա լինի հիմա Այո, հայավարի թենիս այն ամենակռիսավարի բաներն են նման Գնաց, էլի նույն ապուշ բանը շանաս Բայց անցակը օրինակ մենք էինք 13-15-ից Վերջ, եսի 15-ից չի եկալու, եսի խոտ Վերջ Բայց մի վարկյան, իրանք էլ են կարմիրներ Չէ, հետի տենց Մի գնդակ 14-13 Մաչ պոյնտ Չէ, վերջի կարա լինի Ավրես Նևը գիդի է 14 խաղը 16-ից Դուրսա 15-14 ես կարամ քնեմ ստեղ միտեղ Դե լավ արա 15-14 Մի վարկյան բան չեմ Ոյ Բզի Շատ համար պայքարում աղթեցին Պոնչենք, եկեք ծափարենք MNS թիմի շատ բարձր Պոնչես թիմը դուրս է գալիս եզրափակիչ Չէ, մալատ ես լավ սարքեցիք դրած Պոնչես Տեսնում են էստեղ MNS թիմը ու հիմա գորենք հասկանում են թե ով է եզրափակիչում մրցելու ձեր հետ Մինչև սկսել է ես խնդրում եմ որ որոշեք թիմերի անունները գոր Թիմերի անունները, մրցակցի թիմի անունները Ես ու Գաբրիելյան որոշել են, քանի որ խաղում են Սեթոն ու Մաշան Իրանց թիմի անունը դնենք Սեթ Բոմբ Սեթ Բոմբ? Սեթ Բոմբ Շատ լավ Դու ինչ կպատասխան Իսկ Բոմբը ես? Չէ, Սեթը դու որոշեք, Մաշա, մենք չգիտենք Իսկ դու ինչ կպատասխանեք Կուկուրուզը Սոված եմ էլի ուղակի Տենցա կյաբա բասեր, մետ նորմալ կշտանայի Հա, ոսպով ճաշ Բայց ես ժամին մաշա Հա, նորմալ է պետքա ոսպով ճաշը Հա, ոսպը շատ լավ արգանիզմ Շատ լավ, մի վարկյան Ոսպով ճաշը և Սեթ Բոմբը, ավելի աննորմալ դիմակայություն չեր կարլիներ ներաղթման մեջ և այսպես 10-ից ոնց որ ասում սկսեցինք ընկերներ Բայց կարանք մի հատ բացվենք նոր Ինչը բա, կմրսեք Լավ Գնաց Մեկ զրո Ասում էի բացվենք Բացվի, դու բացվի Մենք բացվել ենք, տենց որ դրը Իսկ Գաբրիելն ասել է, որ միշտ իրա հետևից գնանք Մեկ Ես կապուտները սինչ Բալես չեք անում Դե Մեկ Ժան Երկու մեկ Կապույտներ չեք պաջերշ կանում Ես ընդունեմ Արի, ասում են արին կողքը կանգնի Արի ստեղ Լուզեր գոր Այո Սեն չի դարնա Սեթ բոմբը երկու է դարձնում Հիմա ով է տալիս, ես? Տվեք Մաշ Այո Ես կկոմից եմ Մաշ պատրաստ ես? Այո Ընդ եմ տալիս Դավայ Ենտեղ Ոչ ինչ ես տեղ կկանգնեմ Հապում ամաշա Երեք երկու օգուտ ոսպով ճաշի Լավն ես Լավնա
Այո։ Քանից հա։ 4-2 օգուտ բլղուրով սուպի ինչ է։ Ոսպով ճաշ։ Չէ։ Այստեղ ֆավորիտը բարձր է։ Ճաշը ոնց որ ռմբակոծում է, Մաշա։ Ֆավորիտը մազերն է դուզում ապե։ 5-ով։ Լավնես։ Молодец։ Բրավո, ով այս թիմը։ 5-ով 3, սեթ բոմբը։ Չէ, 5-4։ 5-3, Մաշա, դե մենք մաթեմի գնացել ենք։ 5-4։ Չէ, 5, այ հիմա 5-4։ Ծափարենք կապույտներ։ Մաշա 5-4, սեթ բոմբը 4-րդ միավորն է խլում, սեթ բոմբը ոսպով ճաշը։ Եվ այսպես ոսպով ճաշը վերջացավ գնդակները, ավարտվեց այսօրվա սպորտ կլաբը։ Չէ, սպասեք երկու հատ խփենք նոր գալ։ Այո։ Ես խաղի ժամանակ 5-4։ Գոր կուզեր խաղալ իմանայր։ Մաշա, էլի մոռացար կանոնները, Մաշա։ Լավնա։ Բացեր տղերը խփել եմ։ Նայեք, թենիսի մեջ պետք է արագաշար գններ։ ոնց որ պետք է 10 ռակետը իրան։ Մաշա, 4։ Yes։ Արշե։ Ծափարենք։ Այո, իսկական ոսպով ճաշի թիմին բնորոշ գրոհեր։ Ես կուտեմ ձեզ։ Ոսպով ճաշ։ Ինձ թվում է դու նենց սոված ես, որ սեթ բոմբն եք ուտես։ Բրավո։ Բայց օթից կարելի է, չէ։ 7-ով 5։ Մի խնդացեք տղեք։ Давайте без понтов։ Ты не понты։ Без понтов это что։ Այս ինչ եղավ։ Սենց հեշտ է, ամեն ինչ։ Չէ, այս ինչ եղավ։ Սենց ուղղակի սենց գրեցին։ 8-ով 5։ Չէ, այդ չի հաշվում։ 8-ով 5, Մաշա միացած։ Չէ, չի հաշվում։ Հաշվում է։ Չի հաշվում։ Չի հաշվում։ Լավ, կներեք, չի հաշվում։ 7-ով 5։ Այո։ Գոռում ա վրես, ինչ անեմ, 7-ով 5։ Ես օտոման չեմ գալատա։ 7-ով 6։ Բայց ինչի 7-ով 6։ Այդենց։ Շատ լավ։ Անգստացել եմ, Մաշա, որ ասում եմ։ Всё, 7-ով 7։ Նայ, Մաշա։ Մի վարկան, կարևոր պահ, Մաշ, հաշվենք։ Չենք հաշվում, 7-ով 6։ Չէ, լավ։ Չէ, կատակել։ 7-ով 7։ 8-ով 5։ Չէ, 8-ով 6 օգուտ։ Լավ, 8-ով 6, հա։ 8-ով 6, տենց էր հաշիվը։ Մի վարկան է, ադաբնեշան է տղա։ На одну грудь положу, второй прислон. Это очень приятно, да. 8-ով 6, Մաշա։ Молодец. Вот это игра, ребята, вот это. Այ դուք չեք տալիս իրար ռակետը։ Ռակետը իրար չեք տալիս։ Իրոպե հիշեմ, էլի կարող է չէ։ 9-ով 6։ Молодец. 9-ով 6, Մաշա ջան։ Վերջին միավորը կարելի լինի ոսպով ճաշ։ Մաշա էյս արա։ Մաշան հիշի ձենը օգնում է։ Ես անեմ։ Այդ ձենը։ Հա, թո պոնչ անի քո տեղը։ Ես կարող անեմ այդ ձենը։ Պոնչը լավ անում։ Ազի շանսա որ Մաշան այդ ձենը հանի։ Set bomb. 9-7 Վերջ Очень печально. Այո 10-ից էր 15-ից էր Էդի հավասար դեպքում էր Նայ, հիմա տես, ասում եմ չէ 10-ից էր, բայց որ նույնը Մաշանասի արագ կասեմ չէ 11-ից էր Նայ, եթե հիմա գորենց թիմը բերում է ստեղ խորոված, մենք հանձնվում ենք Իրոք է, ստեղ պարակտություն է սկսում Մի վարկյան, ստեղ ամեն ինչ որոշում եմ ես Դու որոշում եմ շատ անարդար ձևի Չէ, իրական 10-ից էր Բայց մենք նույն թիմից ենք, դուք մի նեղվեք Դուք մի նեղվեք Մենք նույն թիմից ենք Դուք հիմա խաղալու եք պոնչենց Ու դուք բալետ պետք անեք Բա, չգիտե, հետ ծավարենք Մաշային Չգիտեն, լրիվ սենց բաներ ունես, Մաշա Դու նենց հետաքրքիր բաներ ունես Ասնում ենք մեկ եզրափակչին, ես կխնդրեմ, որ մինչև եզրափակիչը ծափարենք են մարդկանց, ովքեր եզրափակիչ դուրս չեկան, բայց շատ ջեմ ծափարենք Բրավո Մի բանան չկա, տենիս են խաղում, որի բան կերենք արա
Էմին շատ ուժեղ հումոր արեց, ում է հետաքրքիր։ Եզրափակիչից առաջ Էմին շատ ուժեղ հումոր արեց ասում։ Ամեն սովոր եմ եզրափակիչ դուրս չգալու։ Բայց տենիսով ավելի երկար գնացիր, քան բոքսով Էմի, դրա համար ավելի բարձր ծափար ենք։ Եվ այսպես, եզրափակիչից առաջ օրներքերը թիմերի չեն երգում, այն խորովածը շատ լավ բան է, թո երկի պոմշ է։ Իրա հիմն է։ Բա իրանք ինչ երգ են։ Ինքը ծառից մի ճյուղ թրավ, սրտից մեջ մտավ այդ երգ։ Շատ լավ, եւ այսպես ոսպով ճաշը եւ ինչ էր, կարմիր տոպիկ, այնց էր ձեր թիմի անունը, գյադա։ Red Topic թիմը։ Այդ Red Topic-ի վրա որ ոսկով ճաշը թափվի, գիտեք, չէ՞ ինչ ալնի։ Լակա ասում այմին։ Շատ լավ։ Պարոն դադա։ Կարմիրներ։ Կարմիրներ։ Կապույտներ։ Կարմիրներ։ Կապույտներ։ Կարմիրներ, կապույտներ։ Շատ լավ։ Ես առաջարկում եմ եզրափակիչի ժամանակ միշտ լինի այս երկրպագությունը, որովհետև ընդամենը մեկ-մեկ է գորի ու պոնչի ընդհանուր դիմակայության հաշիվը մեր հաղորդման շրջանակներում, էսի վճռորոշ օր է ու նրանցից մեկը մի շաբաթ կայֆավատ է լինելու մյուսի վրա։ Եվ այսպես եզրափակիչը 10-ից է, ֆիքսում ենք ես, Մաշա, 10-ից։ Կապույտները կարան երկրպագեն կապույտներին, կարմիրները կարմիրներին, եզրափակիչը սկսվեց։ Գնաց։ Կարմիր, կարմիր, Մեկ զրո։ Ավա։ Կարմիր։ Ավելի բարձր, ավելի։ Ստենք ապել։ Մեկ։ Բոնժան վազել գիտենք, հետի հիշի։ Այն։ Բոնժան վազել չգիտես, հետի հիշի։ Մաշան ապահովում է ձայները։ Ես, որ գոմ ես տալի։ Երկու։ Կապույտեր։ 3-2 օգուտ ոսպով ճաշին, բայց ավելի լավ արում կարեք, էլի ամեն դեպքում ունենայիք, տեսակ վիրավորական աղթել ու թիմի ամենի ոսպով։ Չէ մի հատ։ Չէ դե, բաս են ծալնում ոսպով ճաշել, ոնց ալում։ Գաբրիելայի սովորացրած։ 4-2։ Բզել չկա։ 4-3։ 4-3։ Ինգերեք կապույտներ, մի հատ նորմալ։ 5-4։ Ես կընտրում եմ, եթե կարանք ես կրկնապատկերը նայենք, կարանք նայենք ոնց է գորը դլխ, բլխ, չելებ, ինչ կթար գոր, ինչ կթար, կար, վերջ, կմեծանաս, կմորանաս, դավայցը, 5-5 Չէ, ոնց չաշվի։ Ես այս բաներից եմ աչիկ ստանում ես աղոտան, այդ ասում եմ մի աչքի։ 5-5։ Ես ինչ ա։ 6-5։ Ապրես։ Mi րոպե։ Մի
Ջոպելը։ Եկեք ամեն ինչ թարգենք մենակ ես նայենք, եսի ամենաուժեղի։ Մի հատ եք անեք էտ դրանից է, թարակ։ Անենք։ Հա։ Գապ։ Մի հատ էլ է դրանից, հա։ Հա։ Սյոտու, գապի։ Եկեք ծափարենք մեր թենիսիստուիներին։ Հիմա նույնը դու պոնչը։ Այդ պրոֆեսիոնալ թենիսիստուիներ են, օքեյ, չի որ այսքան անում են։ Ոնց որ զարմանանք, որ խոսում ես դու հիմա։ Ես ինչա, պրոֆեսիոնալ շատախոս եմ։ Պրոֆեսիոնալ խոսացող չես։ Ով է տալեմ։ Գնաց։ Ես ինչ էր, պոնչ։ Ախպեր ես դանդաղություն։ Խաղալու ենք այսօր, թե չէ։ Վերջը խաղալու ենք, թե չէ։ Մերնա։ 7-6 7-6 Հոգուտ կապույտների Աշկիս պոնչի ոտը մի բան արեցին ես 8-6 կարմիներ մի հատ աջակցիք նորմալ Եկուս մեկ կրող ենք, է? Ով է տալիս։ Ավելի բարձր է պետք աջակցել ամեն միավորից հետո։ Քանից, 7, 8 Լամնա։ Մի րոպե, հաշիվը դարձավ 9-7, այսինքն վերջի միավորը կարելի Վերջի միավորը կապույտներ։ Կարմիրներ դուք եք չեք։ Նաց։ Լավ, կներեք գմի։ Եկեք ծափարենք պոնչենս թիմին, ովքեր շատ աշխատեցին։ Եվ այսօրվա հաղթող է դառնում գորը կապույտ թիմի է։ Գաբրիելային բարձր ծափարենք։ Ես միակ դեպքն էր, որ ոսպով ճաշը չալաղաջին կրեց։ Դե ինչ այսօրվա դիմակայությունում հաղթեցին կապույտները, ես առաջարկում եմ բոլորով բարձր ծափարենք կարմիրներին, Կարմիրներ! Հիմա ծափարենք հաղթողներին կապույտներին։ Դե ինչ հուսով եմ ձեր կիրակնորյա երեկոն շատ լավ ստացվեց, ձեզ մաղթում ենք շատ հաճելի աշխատանքային շաբաթ, իսկ մենք կհանդիպենք մյուս շաբաթվա վերջին օրը, այդ հաճելի աշխատանքային շաբաթվա վերջին օրը ու կասենք բարի երեկո, բարի գալու սպորտ կլաբ, բարի գիշեր բոլորին կհանդիպենք մյուս կիրակի շանթի եթերով։